իրական ինչ էիք ուզում ասեք ձեր այդ հայտարությամբ։ Ինչու ասել եմ ես։ Եկեք շարունակենք, արդեն ասվել է ամեն ինչ։ Տարբեր այն մատակարարումները, որոնք որ պետք է իրականացվեն միջև տարվա վերջ, մյուս տարվա ընթացքում, բոլորի վերաբերյալ պայմանավորվածությունը ձեռք բերված են, ուղղակի մանրամասնությունները չեմ կարող ասել, երբ որ կմատակարարվեն, այն ժամանակ կխոսեմ։ Տեսեք, տեղեկություն հայտնվեց, որ այստեղ ռուսական ավիաբազա է, այնպես ինքնաթիռներ են Su-30-ներ են տեղաբաշխվելու եւ Հայաստանն էլ է գնում։ Սա ինչպես կբացատրեք, ինչպես կմեկնաբանեք։ Ազերբայան չկա, ռուսական բազան մոդեռնիզացվելու է ժամանակի ընթացքում եւ համապատասխան որոշումներ են կայացվելու տեսակի եւ քանակի վերաբերյալ սպառազինության։ Առաջ Բոլտոնն առաջարկեց Ամերիկայի զենքը, նաեւ Հայաստանն այս ուղղությամբ չի մտածել։ Դեռևս ես առաջարկ չեմ ստացել որևիցե։ Վարչապետի հետ հանդիպման ժամանակ նա ասել է կարող է, ճիշտ է ասել է, ինքը այդ առաջարկությունն արել է, բայց կոնկրետ ոչ մի առաջարկություն չի ասել։ Պարոն նախարար, ասես կամ ամերիկյան կողմից, թե սպասելը ճիշտ դրա, մենք շուկան ուսումնասիրում ենք որակի տեսակի եւ գնի տեսանկյունից։ Եթե մենք տեսնենք, որ առաջարկությունները այնպիսին են, որ կարող է ձեռքբերումներ լինեն, ինչու ոչ։ Եվ դա թույլատրելի լինի Միացյալ Նահանգների համար։ Մեծ բրիդելը բանակում ինչու չի վերանում, մեղրի դեպքերը դրա վառ օրինակներ, երբ որ կանետեին աճեցրել, հետո լքել էին զրսաում բաստողման արդյունքներ եւ ինչ պատասխանատվություն։ Եվ ծառայական քննության արդյունքներով բացի մեղադրանք առաջադրելուց կան սպաներ։ Այսինքն դրանից ինչ մենք կան Հայաստանի Հանրապետության զինված ուժերում իրականացված ծառայողական քննություն, իրականացվում է նախաքննություն համապատասխան մարմինների, որոշ մասը ավարտված է, որոշ մասը դերևս շարունակվում է, տարբեր էպիզոդներ են եւ մեղավորները պատժվում են, բայց քանի որ արդեն նախաքննությունը իրականացվում, արդեն ծառայողական քննության անցկացման մանրամասն հասկացման հնարավորությունը չկա արդեն։ Որքան ժամանակ է դատել պանտոնան զինվորներ տեղափոխող մեքենան Դե լինում են, տեխնիկական խնդիրները լինում են, զինված ուժերը մեծ են, հզոր են եւ շատ ուժ օրգանիզմ են, լինում են պատահարներ։ Պարոն նախարար, վերջերս Մարտակերտի այն զորամասում միջադեպի մասին բարձրաձայնվեց, նաեւ զինծառայողը ինքնաբավ ասաց, որ սպայի կողմից սեռական բռնության է ենթարկվել։ Ես ուզում եմ խնդրել, դուք պարզաբանեիք, հա, այս դեպքի հետ կապված զինված ուժերը առողջ օրգանիզմ է, երբ որ ինչ-որ փոքրիկ թարախիկներ են լինում, միկրոբներ են լինում, ինֆեկցիաներ են լինում, բոլորը դրա մասին իմանում են, որովհետև առողջ օրգանիզմ է, լինում են այդպիսի բաներ, ինչպես հասարակության մեջ, այնպես էլ զինված ուժերում, բայց զինված ուժերում շատ ավելի քիչ, շատ ավելի քիչ, նորմալ չի, բայց լինում են պատարներ, որոնք որ տրամաբանությունից կամ Մարտակերտի զորամասում եղել է նման դեպք։ Եղել է թե չէ։ Ինչո՞ւ մեկը հայտարարում է։ Լրագրողներ հանուն մարդու իրավունքների կազմակերպությունն է հայտարարում հղում անելով զինվորներին։ Դե իրանցել հարցրեք, մենք երբ որ հասնի դրան, երբ որ խոսքը կհասնի ինձ, երբ որ արդեն ես պատրաստ լինեմ որևիցե մի բան խոսելու այդ դեպքի վերաբերյալ, պատճառներով կհետաքրքրվեմ։ Հիմա այս պահին ես կներեք, առավոտյան ժամը 5-ին եմ վերադարձել։ Այսինքն տեղեկացնում եմ ձեզ, այդպիսի միջադեպ եղել է, թե որ ճիշտ հասկացանք։ Լսել եմ այդ մամուլից։ Ինչ առաջ ասացիք Միլան Պողոսյանի հետ կապված, ասացիք, որ եթե զինված ուժերի գեներալը նման կերպարվեր, դրանք վերաբերվեր նման կերպ, այսինքն Հարությունյանի հետ Ես չեմ լսել։ Նա ապաշխան չի։ Հարցը հետևյալն է. Հայաստանի պաշտպանության նախարարը փաստորեն ստացվում է Ռուսաստանի քաղաքացի է, այժմ հայտնի չէ, հա, այսպես ու կամ ասում են որ Ռուսաստանում է։ Դուք այստեղ ազգային անվտանգության խնդիր չեք տեսնում, առաջին որ պարզվեց Հայաստանի պաշտպանության նախարարը նաև օտար պետության քաղաքացի է, հիմա չգիտենք որտեղ է նա։ Իսկ դա սահմանապակված է օրենսդրությամբ։ Երկրորդ քաղաքացիություն ունենալը համարում, որ Հայաստանի պաշտպանության նախարարը իմ մասնական, դուք ինձ տանում եք բարոյական դաշտ, ես ունեմ իմ
այսպես ասած վարկի կանոնները։ 2000-ականներին դանդաղված չի եղել, պան Տոնյան, 2000-ականներին, երբ ինքը եղել է Ռուսաստանի դաշնության քաղաքացի, եթե չեմ սխալվում, օրենքը արգելել է երկխաղաղացի։ Հայաստանի պաշտպանության նախարարը կարող է լինել երկխաղաղացի։ Դուք դա նորմալ եք համարում, պարոն նախարար։ Ես անձամբ նորմալ չեմ համարում, բայց օրենքով կարող է։ Բայց ռազմական անվտանգության տեսակետից արդյոք դա կասկածների ռիսկերի առիթ։ Ես ասում եմ, ես որպես Դավիթ Տոնյան դա նորմալ չեմ համարում։ Ինչ է դա նշանակում, եթե մարդը ասենք ունի նաև այլ պետության քաղաքացի ու Հայաստանի պաշտպանության նախարարն է, ինքը մտածում է, որ մի օր կարող է գնա այդ պետությունը, ի՞նչ է դա նշանակում։ Պարոն Տոնյան, դուք Միրհան Պողոսյանի դեպքում ասացիք, որ եթե զինված ուժերի գնալ, եկեք, ես չմեկնաբանեմ, գիտեք ինչ, պաշտպանության նախարարությունում այնքան խնդիրներ կան, և մենք այդ խնդիրները լուծման ենք գնում, եկեք գալ գերատեսչությունների, այլ պաշտոնյաների մասին ես մեկնաբանություններ ճանաչեմ։